Կարող ձեզ երկրի հարցը ծրագիրն է եթերում։ Վերջին շրջանում հայաստանյան ներքաղաքական, տնտեսական, նաև առողջապահական չմոռանանք խոզի գրիպը, այս բոլոր իրադարձությունները կարծես իրենց վրա են սևեռել լրատվական դաշտի ամբողջ ուշադրությունը և կարծես մի փոքր ետին պլան են մղել հայ-թուրքական հարաբերությունների հարցը, հայ-թուրքական հաշտեսման գործընթացը։ Հայաստանում կարծես մի տեսակ հանդարտ սպասողական վիճակ է, ինչը չի կարելի ասել Սփյուռքի մասին։ Ինչպես գիտեք, նոյեմբերի 15-ին Փարիզում տեղի ունեցել ոչի հանրահավաք հայ-եվրոպական դաշնակցության և ռամկավար ազատական կուսակցության տեղի կառույցների նախաձեռնությամբ և մի շարք այլ կազմակերպությունների համագործակցությամբ։ Իսկ Միացյալ Նահանգներում ՀՅԴ-ի Հայդատի Միացյալ Նահանգների հանձնախումբը իրականացնում է մի ակցիա, որ կոչվում է «Հետադարձ հաշվարկ Էրդողանի համար»։ Այսօր երկրի հարցը ծրագրում մենք մի փոքր այլ ֆորմատով, հեռուստատեսային կամուրջի, հեռուստակամուրջի ֆորմատով փորձելու ենք կապ հաստատել և զրուցել ՀՅԴ-ի Միացյալ Նահանգների Հայդատի հանձնախմբի խոսնակ Էլիզաբետ Չուրջյանի հետ։ Էլիզաբետ, ես ողջունեմ ձեզ համար բարի լույս, ինձ մեզ համար բարի երեկո, և քանի որ ժամանակային մի փոքր տարբերություն կա ձայնի հետ կապված, չսպասեմ ողջունի պատասխանին, դա անմիջապես հարցի հետ կհնչի, միանգամից անցնեմ ես հարցերին։ Ինչ է նշանակում հետադարձ հաշվարկ Էրդողանի համար։ Well, շատ շնորհակալ եմ Արթուր այս առիթին համար իրականության մեջ։ Հաշվարկ դեպի Էրդողանի այցելության աշխատանքը, որ գտանիք ներկայիս, ուրեմն 28 օրվա աշխատանքն է, նվիրված զգուշացնելու սիրացունը, զգուշացնելու ընդհանրապես մամուլը, նաև ուրեմն սենատը և ներգաշխատանքը, հայկական ցեղասպանության ճանաչման աշխատանքն ու դրամատերիալ, և հաստատվեց ոչ ուղելու նախագահ Օբամային, որ իր խոստումը հարկե, և այս առիթը օգտագործել է Էրդողանի հետ հանդիպման առիթը, որ հայկական ցեղասպանությունը ճանչնա։ Ուրեմն այս 28 օրվա վրա պիտի ունենանք դար ամեն օր ձարքեր ակցիա, առաջին շաբաթը ուղված սենատին, երկրորդ շաբաթը, որ հիմա ներկայիս կփոլորենք ներկայացրական ուղված, քալ շաբաթ մամուլին, իսկ վերջին շաբաթը և մինչև սեպտեմբերի 7-ը ուղված Սպիտակ դարանի և Արդաքին գործոց նախարարության, որ ևս աշխատանքը դա ինձ հաղուտը մոբիլայզենք, քորսի ունենք ինվաստ ցեղասպանության ճանաչման աշխատանքներում։ Եվ ինչ է կարծում այս ձեր գործադրած ձեռնարկները, ճնշումները ինչ-որ արդյունքի կհանգեցնեն։ Ուրեմն ամեն օր ձեռքի դեսակ ակցիա տեղի ունենա այս մինչև սեպտեմբերի 7-ը, այսօր ընդհանուր երկրի մեջ ուրեմն քեդի կոնգրես ուղված հերասայնային արշավ տեղի ունենա կոնգրեսականներու, ներգաշական դանանդամներու, որ զորադիկ ճանցնին միջան ավելի զորակցողներ դան հայկական ցեղասպանության ֆինանսերին ներկայացրական դան մեջ, և հոս է, որ աշխատանքը պիտի դարձվի, որ այս թիվը ընդլայնվի, և ամենա առաջին առիթով ուրեմն տեղի ունենա հանձնախմբային մագարտակի վրա, առաջին գործոց հանձնախմբի ուրեմն քվեարկություն այդ ֆինանսերի վրա տվյալ, իսկ ապա հետո նաև ընդհանուր ներկայացրական դան։ Անցյալ շաբաթ նման արշավներ եղան սենատի մեջ, և հոմ գտեսնենք աջը հոնալ հայկական ցեղասպանության ֆինանսերի ուրեմն ներկայացման։ Այս շաբաթվան ընթացքին նաև պիտի կենտրոնանանք ոչ միայն հայկական ցեղասպանության հարցի դեպքում, այլ ընդհանրապես ցեղասպանություն գանխելու, ցեղասպանություններ գանխելու աշխատանքի մեջ, և այս տեսակետեն իր աշխատանք զարգորի ցեղասպանության վերաբերյալ, կենտրոնանալով, որ գոչ ուղղի ուրեմն նախագահ Օբամային, որ շատ ավելի հստակ որոշում առնե և քայլեր առնե ձարկորի մեջ ուրեմն բանը գեցնելու, ցեղասպանությունը գեցնելու, իսկ շաբաթվեցին պիտի կենտրոնանանք ձարքեր ինտերնետային միջոցներու վրա, որ կարողանան քաղաքը ավելի գաբել դրան, և այդ իրարու հետ աշխատանքով ընդլայնենք մեր աշխատանքը ցեղասպանության ճանաչման և ընդհանրապես պրո Հայաստան, պրո Ղարաբաղ հարցի գծով զորակցությունը ստեղծել։ Լավ, Էլիզաբետ, թողենք շարունակել, եթե դու ինձ լսում ես։ Կասկածներ կային, թե արձանագրությունների ստորագրումից հետո ցեղասպանության ճանաչման ջանքերը կթուլանան։ Իրականում այդպես է, թե այդպես չի։ Գիտեք, մենք
աշխատանքը, որ գտավ իր ճարտարապետության ճանաչման, լան պրոտոկոլները, չլան արտոնակությունները, 100 դողոսով, 100 բանի առաջ կերտան։ Ադի սելովով հանձեր, ստեպտում է կետակրկրական էր, որ ամիջավ ես այդ ստորակություններեն հետո էր, որ սենատը ներգայացուց հայերան ծեղասպանության պանացևը։ Եվ ասի շատ հատկան շարգան է իրարանության մեր, որովհետև այդ ստորակություններու ստորակություն են, ազի մի մեկ երկու շապատ առաջ, սենատոր Մենենդեզը, որ ներգայացուց սենատի հայերան ծեղասպանության պանացևը, իր հստակ մրապոկությունները հայտնել այդ ստորակություններուն մասին և հատկապես այդ պատմապաններու հանձնաժողովը ստեղծելու վերաբերյալ։ Ինքը նկարագրեց այդ պատմապաններու հանձնաժողովի ստեղծումը որպես վարկաբերիչ առանց հայ ժողովրդին, որովհետև այդ միջոցով անշուշտ սեփական կառավարությունը կփորձե հայկականի դարձնել հայերեն ցեղասպանությունը։ Ուրեմն ճիշտ այդ նախախությունները փոխած է, որ սենատի մեջ գտնվող սենատոր Մենենդեզը, գտնվող սենատոր Ենսայնը և շատ ուրիշ սենատորներ, որ հիմ ընտրակցությունը գտանգոր այս աշխատանքին, իր այս ադմրակցող այս պանացև ներգայացվեցավ հազիվ մի քանի որ արտոնակություններու ստորակրել են հետո։ Ինո մրահոգությունը աստանսաժողովի վերաբերյալ, որ ճշմարտը բար Հայաստանի կառավարությունը մինչև օրս չի ցուցաբերած և անշուշտ փուրը փաստած է, որ այս տեսակի հարցականի փաստ չէ ծեղասպանությունը։ Այս դեպքում այն փաստը, որ սենատոր Մենենդեզը ցեղասպանության ճանաչման օրինագիծը նորից բերեց սենատ, արդյոք խոսում է այն մասին, որ արձանագրությունների ստորագրումը որևէ դեր չեն կարող խաղալ այդ գործընթացի դանդաղեցման կամ սառեցման խնդրում։ Արտադրությունները մեր հակառակորդները ամեն արիստ օգտագործեն, որ ներկայիս արտադրությունները օգտագործելու, որ թեմ գնան ցեղասպանության ճանաչման աշխատանքներով։ Արդեն իսկ մեր երկու ստորակություններն դեպի երկու շապին ստորակություններն դեպի տեսանք, որ մեր հակառակորդ լոբիիստները արդեն իսկ նամակներ ուղարկած էին կոնգրեսականներու, սենատորներու և ներկայացական տան անդամներու, որ ահա թե այս տեսակի արտոնակությունները ստորագրվեցան և մեզ կոմ պետք է թրվին խոսակցություններ ցեղասպանության ճանաչման գծով, փանացևերու գծով և այլն, և ասի մեզ կոմ թրվի այս տեսակի պատմապաններու, հաստաժողովներու և այլն, որ այդ հարցերը քննեն։ Գիտեինք, որ ADBBL-ը շատ հստակ էր ինչպես արտոնակություններու մեջ գրված թևեն, որ ամիջապես պիտի օգտագործվեին ասոնք հարցականի դարձնելու Եթե մինչև հիմա ցանի այդ խնդիրն ունենք, հիմա նաև պատկերի հետ։ Ես աշխատանքը հայ ցեղասպանության ճանաչման։ Այս հստակ մեր հակառակորդները արդեն իսկ այս ցանակությունները մեր կան գործակցան։ Իսկ այն, որ սենատոր Մենենդեզի ջանքերով նախաձեռնությամբ այդ օրինագիծը դարձյալ սենատում է հայտնվել, նաև հաշվի առնենք, որ ապրիլի 24-ն էլ սարերի հետևում չէ, սրանք գործոններ են, որպեսզի ազդեն հայ-թուրքական հաշտեսման գործընթացի վրա, մասնավորապես ասենք Թուրքիայի խորհրդարանում արձանագրությունները վավերացնելու։ Հստակ է, որ մեր հանգարագործները պիտի փորձեն օգտագործել արտոնակությունները, որպեսզի հետաքրքրեն լասի վավերացումը Թուրքիո պարլամենտի կողմէ կամ Հայաստանի մեջ և այլն, որպեսզի անգստակի ժամանակի մտա ազգության շորսի մոտ, որ օգտագործվի ադիգա, որ ևս ճնշում հանեցվի ամերիկյան կառավարության վրա, միջազգային ուրիշ երկիներու կառավարություններու վրա, որ Թալ Ավիվ 24-ին ճշգրիտ թվով չի խոսին հայերեն ցեղասպանության մասին։